Վանաձորի ավագանին հոկտեմբերի 28-ին որոշել է համայնքի տարածքում պահվող ընտանի կենդանու յուրաքանչյուր գլխի դիմաց բնակչից գանձել տարին 1000 դրամ տեղական տուրք։ Որոշումն առաջացրեց վանաձորցիների դժգոհությունը։ Նրանք համայնքի իշխանության այդ քայլը հակաժողովրդական են որակում և ասում, որ սրանով ավելի կսրվի սոցիալական վիճակը։ Միայնակ թոշակառու 85-ամյա Լուզիկ տատի խոսքով թոշակը հազիվ բավարարում է անասունների խոտուկերին։ Նա չի պատրաստվում վճարել տեղական տուրքը։ Կատեգորիչեսկի հրաժարվում եմ։ Իմ դուրը հանկարծ մելիցիա չգա, կտամ դատարան, ամբողջ Սովետը մդրան ես խայտարակ կանեմ։ Նպաստ չեմ ստանամ, թոշակցեք 25,000 մանետ փողա։ Այդ լույսի տամ, գազի տամ, ջրի տամ, աղջիկ ջան, այս տավարին խոտարնեմ, որ մինն անեմ։ Մի կողմի մար պետք է մի 100 տուկ բերեց, որ այդ անացումը ապրի։ 100 տուկի 600 դրամ, ոչ պետք է թոշակիցդ փողը հետ կցես, չուտես, զովատ մնաս, որ այդ մի կողմը կարնաս պերկյուրիկ ջան։ Մի հատ էրին ջունեմ։ Մի հատ էլ շունեմ, դրանս քնի, ես գիշերը չվախենամ, մենակ քնեմ եմ, այդ շան իրանին շնալոգ տամ, տարտուր դարպինյանին նալոգնել կտա ինչնել կան, էլ բան չունեմ ասելու։ Այդ շան համար թող իրանք ինձ 1000 դրամ էլ վճարեն, ոչ թե 1000, այլ 3000, որ օրական գոնե մի հատ հաց առնեմ ու այդ շանը ուտացնեմ։ Որքան ընտանի կենդանիների են պահում Վանաձորում քաղաքապետարանի գույքի կառավարման և եկամուտների հավաքագրման բաժնի պետ Վիկտոր Դարփինյանը չգիտի։ Հետևաբար չի կարող ասել, թե մոտավորապես որքան գումար է հավաքվելու։ Յուրաքանչյուր հարկատեսակի պարագայում հաշվարկվում են ակնկալվող եկամուտները, հիմնավորվում նոր միայն առաջարկվում։ Այս պարագայում դա չի եղել, ասում է գույքի կառավարման բաժնի պետը։ Նրա կարծիքով ավականին որոշումը հապճեպ է կայացրել։ Կենդանիների պարագայում նման առաջարկություն չի եղել մեր կողմից և բյուջեը եկամուտ նախատեսած չէ։ Տեղական տուրքերի դրույքաչափերը սահմանելու ավագանու նախագծումը մեր կողմից առաջարկվել է 0, բայց փոփոխվել է ընթացքում, որը հիմնավորում է, ես կարող եմ ասել, ես դրա հետ իմ անձնական կարծիքը համամիտ չեմ, եւ բյուջեն սովորությամբ արդեն բյուջեն 2012 թվականին ընդունվել է, եւ այնտեղ կոնկրետ առաջարկություն տվյալ ուղղությամբ եկամուտների և հիմնավորում չկա։ Այս պահիտությամբ համապատասխան աշխատակից էլ չունենք, ասենք եթե խնդիրը պետք է դրվի, եթե դա ընդունվել է, պետք է հակառակ համապատասխան պետք է հաստիկ սահմանվեր, համապատասխան աշխատակից էլ կատարվեր գույքագրում, համապատասխան հաշվարկ հիմնավորում, ինչ կամ ընտանի կենդանի և ակնկալիք եկամուտները, որից հետո մտցել առաջարկություն համապատասխան հաշվարկներով բյուջեն նախատեսվել և դրույքաչափերը վեր սահմանվել։ Այս չափի տեղական տուրք գործել է նաև նախկինում, չարդարացնելու պատճառով հանվել է։ Ավագանու անդամ Հայկով Սեփյանը դեմ է քվարկել որոշմանը։ Նա համարում է, որ այս տուրքով շոշափելի մուտքեր չեն ապահովելու, եկածն էլ կծախսվի տեսուչների աշխատավարձի վրա։ Փորձի ցույց է տվել, որ դա չաշխատող տարբերակ է։ Այսինքն հավաքագրված գումարները շատ չնչին էին և համապատասխան, ասենք, արձագանքը բնակության կողմից շատ մեծ։ Մենք ունենք խնդիր բյուջեի եկամտային մասի հավաքագրման համար, բայց կենտանի կենդանիների տեղական տուրք ես գտնում եմ, որ դեռ ժամանակը չէ մեր հասկաբնակությունը համայնքի ի վիճակի չէ այսօր վճարելու։ 1000 դրամով էլ առավել եւս ես մտածում եմ, որ ասենք հավաքագրված գումարները, եթե 3000 դրամով հաշվարկներն արված էր մոտ 2 միլիոն դրամ, 1000 դրամով 700,000 դրամ, այդ մեկ տարվա այդ ամբողջ քաղաքային համայնքում այդ ծառայությունը կատարելու, ասենք մեկ աշխատող պայելը անգամ այդ ծախսերը չի լրացնի։ Վանաձոր համայնքում տեղական տուրքերի դրույքաչափերը գործում են 1 տարի ժամկետով։ Ըստ Վիկտոր Դարփինյանի, այս որոշումը չեղյալ համարել կամ փոփոխել հնարավոր կլինի 2013-ից ոչ շուտ, համաձայն տեղական տուրքերի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի։ Լուսինե Սարգսյան, Ելենա Սականյան, Արմնյուզ, Լոռու։